Kartikleri tarbeli ediyor. Aslında kendileri kartikleri yargı etsin. Çok bunlar kişi basar gibi. Sabık sevgilerin camınakin kavga gel. Buruşun gayasvet. Evet, ortar işleri evet kapas. Yet haşkı çınıstetsin. Basar gitmeyi kartikleri. Yep gerbi hıltuğum, yep himni hıltuğum. Yep nayıp duruşun. Ես կարծում եմ, որ մեզ առավել ևս պետք է շատ շատացավ և ուշադիր ենք ենք հարցում, որովհետև ենք փոքր երկիր ենք և չճանաչված աշխարհում շատ այդպես բան չունենք, որ ճանաչում։ Եվ պետք է այդպիսի խորհրդանիշներ լինեին, որոնք հեշտ ընկալվել լինեին և ժամանակից հետո ես մի քիչ ժողովրդական այդ նախապաշարումների կողմնակից եմ, նախապաշարումները հենց այնպես չեն մտնում ժողովրդի մեջ, նրանք տարերի մեջ փորձված բաները։ Էն ինչ-որ անհաջողության ամարտում եմ, չպետք է նորից վերարտադրել այս թեկուզ գերբի հետ կապված։ Մեր ցավոք առաջի հանրապետությունը չգոյատևեց, շատ կարճ ժամանակ տևավ և նորից այդ բանը բերել։ Ես չեմ ասում, որ ինքը իր բանով հայկական չի, գերբը իր բնույթով հայկական չի, դա եվրոպական, ռուսական գերբերի ազդեցության տակարված է, իսկ մենք ունենք հրաշալի խորհրդանիշներ, տարերից եկած, նախաքրիստոնեական, անգամ օտար շատ հզոր պետություններ մեր խորհրդանիշներից օգտվել են, իսկ մենք չգիտեք ինչի Հայաստանը սպառում ենք Եվրոպա կամ Ռուսաստանի վրա։ Ուղղակի ես հիմա չեմ հասկանում այս պահին այդ խնդրի բարձրացումը, որտեղ դա վաղուց ա եղել։ Բարձրացումը ու մնում ա, ոչ իր տեղը չի շարժում, ինչի եղ, իսկ այն հարցա, ինչ էիս չէ գնում։ Դա ինձ համար արդեն անհասկանալի ա, պետք այն մարդկանց, որոնք իրավասում են հարցեր լուծելու, դա ինձ հարցնել, անհասկանալի ա, իմ նախ պետք է հարցին մոտենալ, արդյոք ինչ պետք է փոխվի, ինչ պետք է փոխվի, սա պետք է որ հիմնովին նոր գերբ արվի է արվում, որտեղ միևնույն է փոխելու դեպքում, ցանկացած փոքր էլեմենտ փոխելու դեպքում է նույն ծախսերը, նույն խնդիրներ առաջանում է, ունենց որ ես կարծում եմ, որ մասնակի փոփոխությունները ոչինչ չեն տա, բացի իմ կարծիքը նաև օրինակ երաժշտության իմաստով ասենք հիմնի, ավելի շատ հենված է իմ ընկերների, մասնագետների, կոմպոզիտորների, երաժիշտների, որոնք ասենք նաև պատմականորեն իմանալով այդ տեքստի, երաժշտության ստեղծման ակունքները արդեն մի տեսակ անընդունելի է դառնում, էլի որպես հիմն, ես չեմ ասում, որ երաժշտները գտնում է, որ դա հիմնի նյութ չի և իր մեկնաբանությամբ սասական չի, որտեղ հիմնը պետք է միշտ ոգևորի ինչ-որ բան լինի, սա տակ մենք ավելի ժողովրդը գիտի դրա պատմությունը։ Դա նաև ճնշող բան է, ասում են, որ մարդու անունն անգամ մարդու ճակատագրում դեր է կատարվում, չէ՞, այդպիսի անգամ ուսումնասիրություններ, գիտությունը։ Այնպես որ հիմնն ու այդ խորհրդանիշները պետական կարծում եմ ճակատագրում որոշակի դեր ունեն և պետք է դրա հետ շատ ստացավ և մասնագիտորեն մոտենալ։ Այն ինչ-որ տեղ պետք է գծվի և ներկայացվի բարերով, դա այլ է բարերով ինչ-որ բաներ ասել, բայց դա կարող է զրկվի, սա պետք է լուրջ դիզայնարվի, պետք է ունենա իհարկե ազգային խորհրդանիշ, բայց դա պետք է շատ պարզ լինի, ընկալելի լինի, այօրինակ շատ երկրներ կա, որոնց և բաները չենք հիշում, չէ, մենք թեպետ ավելի շատ ենք առնչվում, բայց օրինակ կան երկրներ, ասենք Ճախվենյան, Իսրայելը, որոնց բանը խորհրդանիշները, մի անգամ տեսնում ես, գլխումը տատեր մեխում է, մենք կա այդ հնարավորությունը ունենք նմանություն ունենք։ Ես մտածում եմ, որ մեր պետական երեք խորհրդանիշներ, եթե չասենք չստացված, թույլմարություն չասենք, ուղղակի չստացված բան է։ Ուրեմն ամենակարևորը, որի մասին ես և ոչ միայն, ես շատերը խոսել եմ, և դա պետք է անպայման իսկապես ուղղի, դա մեր օրներքն է,
որը ամբողջությամբ մեղեդային մասը Գլազնովի Ռայմոնդա Պավելից է, դա ոչ միայն երաժշտությունը, տեքստն է պետք է լինի հանդիսավոր եւ տոնական, պետք է իր մեջ ներգրավի բոլոր մեր ուրեմն պետական, ասենք, ճանապարհը, նպատակը, դա շատ կարեւոր բան է, պետք է նպատակը տեսնենք, թե չէ մենք օրներքը դա պետության աղոթքն է։ Եթե մենք այդ աղոթքը, աղոթքին չենք տալիս այդ կարևոր ատրիբուտները, նշանակում է մենք այդ աղոթքը ընդհանուր մեր երկինեն ենք փչացնում, որովհետև ամեն անգամ կատարելիս ոնց է ընկճվում ես, ներվում ես, անընդհատես, անընդհատես ինչ որ մի բան։ Իսկ տեքստը ընդհանրապես դա օրներքի տեքստ չի, օրներք չի։ Դա լավ բանաստեղծություն է։ Նորմանդյանը փայլուն անձնավորությունը չի նշանակում։ Խորհրդանիշն է, այսինքն մեր նպատակները չի երևում, տեքստի մեջ նպատակները չի երևում և դա շատ զարգ է։ Մենք սկսել ենք ինչ-որ վերնաշնքային փոփոխություններ անել, սահմանադրություն տեսնել։ Եթե մի բան ժողովրդի վիճակը չի բարելավելու, եթե մի բանով մենք չենք շտկելու այս մեր աղքատ, թշվառ, միշտ աչքը դուրս ժողովրդի վիճակը, մենք ինչու ենք այս բոլորը անում։ Բայց քանի որ հավաքվել ենք եւ քննարկում ենք ըստ ամենայնի կարևորագույն մի հարց, ես պարզապես ինչը չի շարժվում։ Այս հարցը արդեն քանի տարի դնում եք, որակավորում է, ու տեղից չի շարժվում։ Չի շարժվում, որովհետև ծույլ դանդաղ մտածող, վաղվա թողնող, այսպես անգործնական, անհեռանկար ժողովուրդ են դարձել։ Ժողովրդի անուն չեմ տալիս, ժողովրդի վարիչների մասին է խոսքը։ Դանդաղ, ոչինչ վաղը կանեն, ոչինչ են ուսերը, պարծավի երկիրը, պայման։ Ուրեմն սիրելի Անժելա, տես, նախորդ ներդի մասին, երեք բաների մասին է խոսել դա։ Օրտերգը միանգամայն սխալ են դրված։ Նախ, դուք ինչ իրավունք ունեք Միքայել Նարմանդյանի տեքստում փոփոխություն անելու։ Այն մարդը գնել է մեր հայրենի ճշմարտել եւ այլն։ Եվ հետո, այս բանաստեղծությունը իտալացի աղջկա երկն է, իտալացի աղջիկը երկօր համար մետաքսել դրոշե հյուսում, որ գնա Գարիբալդիի զորքում կռվի Իտալիան Ավստրիայի իշխանությունը սա մեզ էլ կապչում ես տեքստը, ընդ որ Նարմանդյանը մի գեղեցիկ սիրոյի ուներ է կողերում, նկարի չէ, աննկարը կամ պահպանվել ապնակ կուկլան։ Նամակ է կա, այդ կինը լավ սիրահարված է Նարմանդյան, նամակ ընդունել, մի բան, եվ խարձում եմ էլ ես կոմենքով չպտին ընդնենք, Հովհան Վանանդեցու ար Հայաստան բանաստեղծությունը, որ Կոմիտասը երկ է վերացել, սա հիմերկ է, ես եսօր մերկու կատարմամ լսեցի Շահուրազյանը կարություն է, Զաքարյանը կարություն է, չարեցի աննման տաղը, ես ուղանուշ Հայաստանին, մեկ էին Մերանդուրյան կա կարտոն չեր, ես իման, էն գիչ ճանվանամ երկա, կան հայաց ճանվանան է տեմ հիմնային չանց, կան հայաց բանի, Տիգրան Մանսուրյանի շատրյան, որը, ոչինչ, ես առաջարկում եմ Հովհան Վանանդեցու աննման տեքստը եւ այս Կոմիտասը, կատակերգ Կոմիտաս։ Իդեպ մեր խորհրդային ժամանակի օրդեգի հեղինակը Արամ Խաչատրյանն է, բառերը նույնպես բանաստեղծ Սամենինն է, բայց այն մայրիկի տեքստով կգրել, բայց այդ տեքստը դեռ ռուսներ են բանալեցին, բայց հիմա երաժշտությունը պիտի բառային մոդելի վրա կա, այդ հեշտ բան չի, դրանք տարբեր բաներ են, չափեր կամ ավելի կամ, դրոշի գաղափարը, դրոշին ես եմ դնում, այդ գույնը բան չի, առիթով չի, Սահակաշվիլին ձեռս ընկնի կտոր կտոր խանութ, սկատ կասնեմ, բայց ժողովրդին տեսա ինչ դրոշ տվեց,
տեսակ ինչ դրոշքը է, դեռ սպիտակ կարմիր խաչերի վրա։ Բայց մի խաչի դերդի լուսին։ Նա խանձից մեռնում է, մարդուս։ Աջերդի լուսին է, սպիտակ կրել է ճոխ։ Հիմա տեսեք, ես ինչ եմ առաջան։ Այդ դրոշը առաջան կամ դեռ չաչքը դառնա։ Ոսկեգույն, լավի միագույն, ոդու դրա վրա։ Կարմիր ոսկի։ Տեղներով կարմիր չէ, ոսկեգույն, միագույն, ոսկեգույն։ Առած ուզոր, ուզոր, ոներ, երկու խորհրդանշ են, բայց շատ դուր պիտի արվի։ Արարատ եւ Էջմիածին։ Մեր հայրենիքը եւ մեր հավատը։ Սինանշանը շատ խճողված է։ Այդ ոնց որ հայոց պատմության 8-րդ ակադեմիական 8-րդ դիրք։ Այդ Սինանշանը պիտի հստակ պարզ իրավացող Մարտիրոս Սարյանի պես հանճարը կա։ Աննման էր այդ խորհրդային գերբը, ասենք Սինանշանը։ Այդտեղ ընդհանրապես Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետություն։ Դարձեք Հայաստանի աստեղ կար մուրճի մանկական։ Հայ մուրճի մանկական դիտումը։ Մուրճը մուրճի մանկական, ճիշտ է, կարեր կա։ Եվ աստեղ կար։ Աստեղ ի՞նչ կար, բաներ, ի՞նչ կար դա մուրճի մանկական։ Դա թեթև խմբագրում կա։